Բողջին սիրելի սովորողներ, մենք Արևելյան դպրոցում ապրում նամանի լոգատի սովորողներ, ծանոթացնելու ենք ոչ և Էքսել ծրագրի ձեռնած գործիքա կազմին, թե ինչպես այն կարող է օգտագործել մեր ուսուցման գործընթացում։ Այժմ մենք ձեզ կսովորացնենք Էքսել ծրագրի որոշակի հիմնություններ, որոնք ձեզ հաստատ վստահ են, որ պետք է գան հետագա ձեր գործունեության մեջ։ Էքսելը բացում ենք, ինքը արդեն մեզ համար բացում է աղյուսակ։ Այդ աղյուսակի յուրաքանչյուր վանդակի մեջ գրում ենք մի հատ գիշ։ Գրել ենք, չէ՞, սյունակաձև գումարմա, տես միավորը միավորի տակ, տասնավորը տասնավորի տակ, այստեղ պետքա գիծ քաշենք, չէ՞, բա ո՞նց գիծ քաշենք, այդ գիծ քաշելու պրոցեսը հետևյալն է, սխում ես ստավկա, սխում ենք իլյուստրացիա, ու սխում ենք ֆիգուրը, ստեղից ընտրում ենք այս գիծը, հիմա տես այստեղ ենք ուզում մենք գիծը քաշենք, սխում ենք անպայման շիֆթը, որպեսզի մեր գիծը ուղղի ու այսպես, հոպ, տես գիծը գծեցինք, ուզում ենք այն սև լինի, սխում ենք սև գույնի վրա։ Ես ծրագրին աշխատեցինք նաև, որ